Արցախյան երկրորդ պատերազմի մասնակից Ալբերտ Ալեքսանյանի մասին այսօր Instagram-յան էջում պատմել է քույրը՝ դերասանուհի Մարիամ Ալեքսանյանը։ Դերասանուհին փուլ առ փուլ ներկայացրել է իր «Տանկի» հրամանատար եղբոր անցած ուղին։ Մարիամի հայրը նույնպես պատերազմին մասնակցել է և միայն մեկ ամիս անց է գտել «Տանկի» հրամանատար որդուն։ Այդ սպասված հանդիպումից իհարկե լուսանկար չէր կարող չպահպանվել։ Ալբերտ Ալեքսանյանը հերոսաբար վերադարձավ տուն, իր պարտքը հայրենիքին տալով։ Սակայն դերասանուհին չի մոռացել նաև իր բոլոր այն ընկերներին, ովքեր այդպես էլ չեկան ու հերոսացան։ Նա անուն առ անուն ներկայացրել է պատերազմի մասնակից իր բոլոր ընկերներին։ Սթար Նյուզը սիրով ձեզ է ներկայացնում բոլոր լուսանկարները։ Հիշենք մեր հերոսներին։